Հայաստանի թռչունները, դաշտային ուղեցույցին կից տեսահոլովակ։ Մաս առաջին, աշխարհի թռչունները։ Թռչունները շրջապատում են մեզ ամենուրեք։ Լինենք մենք բնության գրկում, թե քաղաքում, մենք տեսնում ենք դրանց թռչելիս, լսում ենք դրանց երգը։ Թռչունները կենդանիների մի խումբ են, որոնք օժտված են մի շարք առանձնահատկություններով։ Բոլոր թռչուններն ունեն կտուց և զուր կենատամներից։ Նրանց մարմինը պատված է փետուրներով, իսկ առջևի վերջույթները ձևափոխվել են թևերի, որոնց շնորհիվ նրանց մեծամասնությունը կարողանում է թռչել։ Թռչելը էներգատար գործողություն է, և մարմնի զանգվածը նվազեցնելու նպատակով թռչունների ոսկորները էվոլյուցիայի ընթացքում սնամեջ են դարձել։ Սակայն թռչունները միակ կենդանիները չեն, որ ունակ են թռչել։ Թռչել կարող են նաև միջատները, իսկ կաթնասուններից չղջիկները։ Թռչունների մեծ մասը օժտված է երգելու ունակությամբ։ Երգել դրանց թույլ է տալիս շնչափողի ստորին մասում գտնվող ձայնային ապարատը։ Թռչունները բազմանում են ձվադրությամբ։ Երբ ձագերը դուրս են գալիս ձվից, ծնողները դեռ որոշ ժամանակ հոգ են տանում դրանց համար, կերակրում և պաշտպանում են դրանց, մինչև ձագերը մեծանան, սովորեն թռչել և կարողանան ինքնուրույն սնունդ հայթայթել։ Շատ թռչուններ կատարում են սեզոնային տեղաշարժ, չու, ձմեռելու և բնադրման վայրերի միջև։ Դրանք չվող թռչուններ են, ինչպիսին է օրինակ Հայաստանում բոլորին հայտնի սպիտակ արագիլը։ Կան թռչուններ, որոնք չուի ժամանակ հաղթահարում են հազարավոր կիլոմետրեր։ Օրինակ բևեռային ջրածի ծառը չվում է իր բնադրավայր Արկտիկայից դեպի Անտարկտիկա և տարեկան հաղթահարում է մինչև 90,000 կիլոմետր։ Կան նաև նստակյաց թռչուններ, որոնք կլոր տարի չեն փոխում իրենց ապրելավայրը, բնադրում և ձմեռում են միևնույն տարածքում։ Հայաստանում լայն տարածված նստակյաց թռչուններից է օրինակ մեծ երաշտահավը։ Աշխարհում գոյություն ունի ավելի քան 10,000 տեսակ թռչուն։ Դրանք բնակեցնում են երկրագնդի բոլոր մայրցամաքները, ամենատարբեր աշխարհագրական լայնությունները, արևադարձային անտառներից մինչև հյուսիսային և հարավային բևեռներ։ Հայաստանը փոքր լեռնային երկիր է, որտեղ աշխարհագրական և կլիմայական պայմանները շատ բազմազան են։ Բարձրությունը ծովի մակարդակից տատանվում է 380-ից մինչև 4090 մետր։ Այստեղ կարելի է հանդիպել ամենատարբեր կենսամիջավայրեր, կիսաանապատից մինչև ալպիական մարգագետիններ։ Այս ամենը պայմանավորում է Հայաստանի կենսաբազմազանության հարստությունը։ Հայաստանը գտնվում է կենսաբազմազանության, այդ թվում նաև թռչունների բազմազանության կարևոր շրջանում։ Եվրոպայում, որը տարածքով 300 անգամ մեծ է Հայաստանից, հանդիպում է մոտ 700 տեսակ թռչուն, որոնցից մոտ 350-ը հանդիպում են Հայաստանում։ Իսկ Հյուսիսային Ամերիկայում, որը նույնպես անհամեմատ մեծ է Հայաստանից, հանդիպում է 35 տեսակ ցերեկային գիշատիչ թռչուն, ճիշտ այնքան, որքան Հայաստանում։ Թռչունները կարևոր նշանակություն ունեն ինչպես վայրի բնության մեջ, այնպես էլ մարդու կյանքում։ Դրանք հանդիսանում են սննդային շղթայի կարևոր բաղադրիչ մասը, մասնակցում են բույսերի փոշոտմանը և սերմերի տարածմանը։ Գյուղատնտեսության մեջ կատարում են կարևոր դեր, ոչնչացնելով վնասատուներին և մոլախոտերի սերմերը։ Գիշատիչ թռչունները կարգավորում են կրծողների քանակը։ Բացի դա, թռչունները կարևոր գեղագիտական նշանակություն ունեն մարդու կյանքում, քանի որ հաճույք են պատճառում իրենց գունագեղ փետրավորմամբ և գեղեցիկ երգով։ Հաջորդ հոլովակում մենք կխոսենք թռչնադիտարկման և դրա համար անհրաժեշտ պարագաների մասին։ Չմոռանանք պատասխանել հոլովակի վերջում տրված հարցերին։
որոնք կօգնեն ձեզ ամրապնդել ստացված տեղեկությունը։ Նշված մարմնի մասերից որն է բնորոշ միայն թռչուններին։ 1. Ոտքեր, 2. Փետուրներ, 3. Աչքեր, 4. Թևեր։ 2. Փետուրներ։ Ինչպես են թռչունները երգում։ 1. Ձայնալարերի միջոցով, 2. Կտուցի միջոցով, 3. Լեզվի միջոցով, 4. Շնչափողի ստորին մասում գտնվող ձայնային ապարատի օգնությամբ։ 4. Շնչափողի ստորին մասում գտնվող ձայնային ապարատի օգնությամբ։ Աշխարհում գոյություն ունեցող ավելի քան 10,000 տեսակ թռչունները տարածված են 1. Եվրասիայում և Աֆրիկայում, 2. Ավստրալիայում և Հյուսիսային Ամերիկայում, 3. Աշխարհի բոլոր մայրցամաքներում, 4. Եվրասիայում, Հարավային Ամերիկայում և Անտարկտիդայում։ 3. Աշխարհի բոլոր մայրցամաքներում։ Թռչունները ինչով են օգտակար գյուղատնտեսության համար։ 1. Ծառերի վրա բույն դնելով, 2. Գեղեցիկ երգով, 3. Վնասատուներով և մոլախոտերի սերմերով սնվելով, 4. Գունագեղ փետրավորմամբ։ 3. Վնասատուներով և մոլախոտերի սերմերով սնվելով։ Քանի թռչնատեսակ է հանդիպում Հայաստանում։ 1. 10,000 տեսակ, ինչպես և ամբողջ աշխարհում, 2. Մոտ 350 տեսակ, 2 անգամ ավելի քիչ, քան Եվրոպայում, 3. 990 տեսակ, ճիշտ այնքան, որքան Հյուսիսային Ամերիկայում, 4. 700 տեսակ, ճիշտ այնքան, որքան ամբողջ Եվրոպայում, 2. Մոտ 350 տեսակ, 2 անգամ ավելի քիչ, քան Եվրոպայում, որ կենդանիներն են ի ծնե օժտված թռչելու ունակությամբ։ 1. Միայն թռչունները, 2. Թռչունները և սողունները, 3. Միայն թռչունները և միջատները, 4. Թռչունների մեծամասնությունը, միջատներից շատերը, իսկ կաթնասուններից չղջիկները։ 4. Թռչունների մեծամասնությունը, միջատներից շատերը, իսկ կաթնասուններից չղջիկները։